Ձեզ ինչու են նույնացնում գործող իշխանության հետ։ Որովհետև 2018 թվականի հեղափոխության պայմանավորված ես փորձում էի աջակցել, ես հավատում էի, որ կճանապարհենք նախկիններին, նորերը կգան, կօգնենք, կսատարենք եւ հեղափոխությամբ հռչակված բոլոր արժեքները կապիտալիզացվեն։ Ես անգամ փորձել եմ օգնել պետական կառույցների, եթե ինձ դիմել են, բազմաթիվ կոնֆերանսների եմ մասնակցել վերլուծաբանի եւ գիտնականի կարգավիճակով, այդ թվում նաեւ ներքին գործերի նախարարության կազմավորման կոնֆերանսին հրավերը չմերժեցի, գնացի, չնայած ոչ մի իմ առաջարկներ չընդունվեցին։ Ես ոստիկանության գվարդիայի վերաբերյալ առաջարկներ ունեի, ոչ մեկ չընդունեցին։ Այդ թվում նաև եվրաինտեգրման համար բազմաթիվ կոնֆերանսների եմ մասնակցել, թե Բրյուսելում, որ հիմա շահարկում են, թե Հայաստանի Հանրապետությունում, փորձում են ասոցիացիաներ ձևավորել, թե մենք մասն ենք, բայց մենք մասը չենք եղել։ Ես կանգնած եմ եղել հայ ժողովրդի կողքին, հայ ժողովրդի ընտրյալներին փորձել եմ օգնել ու տեսել եմ, որ հայ ժողովրդի ընտրյալները հեռացել են հայ ժողովրդի ակնկալիքներից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։